Գիտությունը կարող է նաև գունեղ և զվարճալի լինել։ Իրենց հասակակիցներին քիմիայի և ֆիզիկայի գրավչությունն են ներկայացնում Հայաստանի շուրջ 25 դպրոցում գործող պատանի հետազոտողների ակումբների աշակերտները։ Գավառում գիտական պիկնիկ է անցկացվում։ Քանի որ գիտությունը լի է հրաշքներով, մենք կարող ենք այդ հրաշքները ապացուցել սովորական տնային փորձերով, որոնցից է մեր տաղավարի ներկայացված ցանկացած փորձը։ Մենք ունենք և քիմիական և ֆիզիկական փորձեր։ Քիմիական փորձերում մենք հիմնականում օգտագործում ենք բնական հայտանյութեր, որը շնորհիվ կարող ենք տանը որոշել, թե հիմնային միջավայրը, թե թթվային։ Դա կարող է տան շատ պայմաններում օգտակար լինի։ Ֆիզիկական փորձերը ուղղակի գեղեցիկ փորձեր են։ Երբ փոքր էինք, կարծում էինք, թե գիտությունը միայն գրքերում է լինում, բարդ բառերով ու լաբորատոր փորձերով, բայց այսօր մենք տեսնում ենք, որ գիտությունը կարող է լինել մեր առօրյայի մի մասը։ Պատանի հետազոտողների ակումբ ծրագիրը Հայաստանում իրականացվում է արդեն 4 տարի և նպատակ ունի բարձրացնելու գիտության նկատմամբ դպրոցականների հետաքրքրությունը հետազոտությունների և գիտափորձերի միջոցով։ Ծրագիրը և դրա բաղադրիչ մաս կազմող գիտական պիկնիկն իրականացնում է Ջինիշյան հիշատակի հիմնադրամը Լեհաստանի Կոպեռնիկ գիտական կենտրոնի և Լեհ-ամերիկյան ազատության հիմնադրամի աջակցությամբ։ The project is about modernization of education. Ծրագիրը ուղղված է կրթության արդիականացմանը, ուսուցիչների և աշակերտների ներգրավմամբ։ Յուրաքանչյուրը գիտի, որ գիտությունը կարևոր է, բայց այն չի սահմանափակվում միայն դպրոցում տեսական դասերով։ Գիտությունը բնությունը բացահայտելու և դրանից հաճույք ստանալու միջոց է։ Նայեք այս երիտասարդներին, նրանք խելացի են և երջանիկ։ Հենց սա է արդի կրթությունը։ Հուսով ենք նաև ապագայում ընդլայնել ծրագիրը, և սա առաջին մեր գիտական պիկնիկն է բացօթյա, մինչ այդ մենք ունեցել ենք փակ տարածքում, սա առաջինն է և որոշել ենք, որ անենք գավառում, որպեսզի այն նաև տարածում ստանա մարզերում։ Տեղյակ եմ, որ Լեհաստանում ամեն տարի ամռանը իրականացնում են գիտական պիկնիկներ և երիտասարդները, անգամ երեխաները շատ հետաքրքրված են և շատ ուրախ եմ, որ նաև Հայաստանում են սկսել այսպիսի միջոցառումներ իրականացնել, քանի որ երիտասարդության և երեխաների շրջանում բարձրանում է հետաքրքրվածությունը և զարգացվածության աստիճանը։ Գիտական պիկնիկն ուղեկցվում է տոնակատարությամբ, ավանդական երգ ու պարով, իսկ գիտական այս միջոցառումից որպես հիշատակ գավառի համար 4 հիմնական դպրոցի բակում մնալու են կազմակերպիչների և մասնակիցների տնկած ծառերը։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։